Բնակչության մոտ ողբոգ ապոլինի զենքզինամութերքի հայտնաբերման ուղղությամբ ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ամենօրյա հետևողական միջոցառումները շարունակվում են։ Հատկապես Արցունավետեր Արտաշատի բաժնի քրիականետախույզների եւ համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի ինչի շնորհիվ բաժնում արձանագրվել են ատրճանակների հրացանի եւ զինամթերքի այց տվում նրնակների կամավոր հանձնման դեպքեր։ Ոստիկանության Արարատի մարզային վարչության Արարատի եւ Մասիսի բաժինների ցարայողների բացատրական աշխատանք Քիչ նորիվ էլ այդ բաժիններում արձանագրվել են กալաշնիկովի ինքնաձիկների եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ กալաշնիկովի ինքնաձիկների կամավոր հանձնման առումով արդյունավետ են նաեւ ոստիկանության Նոեմբերյանի եւ Գավառի բաժինների ցարայողների բացատրական աշխատանքը։ Բացի Գավառից Աբորինի պահվող Զենգզինա մթերքի կամավոր հանձնման դեպքեր են արձանագրվել նաեւ Գեղարքունիքի մարզային Վարչության Վարթենիսի եւ Ճամբարակի բաժիններում։ Մասնավորապես Ճամբարակում ինքնաշեն կրակող ս կի հրաչանի եւ ռազմամութերքի Ապորինի պահվող ատրճանակների կամավոր հանձնման դեպքերն արձանագրվել նաև ոստիկանության Գուգարքի, Դիլիջանի եւ Արմավիրի բաժիններում։ Ատրճանակները Դիլիջանի եւ Արմավիրի բաժիններ بەرածանձին կամավոր հանձնել են նաեւ ռազմամթերք։ Ռազմամթերքի այդ թվում նռնակների կամավոր հանձնման դեպքի արձանագրվել ոստիկանության Թալինի բաժնում։ Երևան քաղաքի վարչության յենթակա ստորաբաժանումներում եւս արձանագրվել են Ապորինի պահվող զենք-զինամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Մասնավորապես Կենտրոնական եւ Մալա ներում արձանագրվել են գալաշնիկովի ինքնադիշքերի եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Գալաշնիկովի ինքնադիշքի կամավոր հանձնման առումով արցունավետեր նաեւ Նորնորքի քրիական ետախույզների բացատրական աշխատանք։ Նորնորքի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ բաժնում արձանագրվել է հրացանի եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպք։ Կրկին հորդորում ենք ապորինի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն, քրիական պատասխանատվությունից խուսափելու համար։